Ազգային ժողովի արտահերթի գլխավոր հարցը ՏՄՊՊ 2 թեկնածուների քննարկումն էր, որոնց առաջադրել էր վարչապետը եւ փակ գաղտնի քվեարկությամբ նրանք երկուստ էլ համալրեցին հանձնաժողովը։ Արման Աբովյանին հետաքրքիր էր, թե ինչպես է Էդգար Ճաղարյանը պայքարելու դեմպինգի դեմ։ ՏՄՊՊ թեկնածուն հայտարարեց գործակցելով այլ կառույցների հետ։ Անբարեկեղծ մրցակցությունը բացառելու նպատակով կարծում եմ միայն տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը չի կարող ամբողջական դաշտը փակել, պետք է համագործակցություն։ Որպես կանոն, գիտեք, մեր իրականության մեջ գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողները անպայման օգտվում են իրենց դիրքի առավելությունից, չարաշահում են այդ դիրքը, որը վնասում է հավասար մրցակցային հնարավորությունները։ Ես ինքս դեմ չեմ նրան, որ լինեն գերիշխող դիրք ունեցող կազմակերպություններ, դրանք պայմանավորված են մի քանի գործոններով, այսինքն մարդը այդ գործում հաջողվել է, շահույթ քիչ է ակնկալում եւ արդյունքում դարել է գերիշխող, բայց հենց գերիշխող դիրք ունեցող կազմակերպությունները պիտի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ամենօրյա տեսադաշտում լինեն։ Էդգար Ճաղարյանը ցնցող հայտարարություն արեց, նա համարում է, որ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովն աշխատել է վատ կամ շատ վատ։ 5 բալանոց համակարգով նա 2 գնահատեց այդ աշխատանքը։ Մեղք կգործեմ, որ ասեմ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը ընդհանրապես չի գործել, թույլ տվեք տենց 1-2 շրջանակներում մի կերպ տեղավորվել։ Հուսահոր Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Բաբաջանյանին հետաքրքիր էր օդակայանների սպասարկման գների իջեցման խնդիրը։ ՏՄՊՊՀ անդամի թեկնածուն կարծիք հայտնեց, որ խնդիրը պետք է լուծվի մրցակցությամբ։ Գյումրու օդանավակայանը այս պահին, եթե ունենա կարողանա նորմալ մրցակցություն ապահովել, այստեղ արդեն կունենան գների նվազեցում։ Այդտեղ չի կարող մրցակցություն լինել, որտեղ Գյումրու օդակայանն էլ նույն ընկերությունն է շահագործում։ Ցավում եմ, որ երկու կազմակերպություններն էլ, երկու օդանավականներն մի կազմակերպությանն են պատկանում, տեղյակ չէի ներողություն։ Մյուս թեկնածուն Կարեն Սեթրակյանն էր, որը ներկայացրեց աուդիտի ոլորտում իր փորձն ու պնդեց, որ պատրաստ է իր գործունեության ընթացքում մինչև վերջ գնալ։ Իմ հայտնաբերածը մինչև վերջ տարել եմ առաջ։ Նույնիսկ այստեղ եմ պատրաստ կռիվ տալու եւ միջև վերջ տանելու այն սկզբունքները, որոնք որ ունեմ։ Այս հարցի քննարկումից հետո խորհրդարանը սկսեց քննարկել կառավարության ներկայացած գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին օրինագիծը, որը նախատեսում է էլեկտրոնային դարձնել կադաստրիս միասնական տեղեկանքներ ստանալու գործընթացը։ Միասնական տեղեկանքը, որը հաջող գույքի գրավադրման համար պահանջվում է, այսուհետև քաղաքացին կարող է առցանց դիմել, ուրեմն այդ փաստաթուղթը ստանալու համար, գեներացվում է ավտոմատ եւ բանկին կամ մյուս կողմին ներկայացվում է ուղակի հղումը եւ ուրեմն տվյալները եւ իսկությունը ստուգվում է առցանց եղանակով։ Արման Բաբաջանյանը հարցրեց, թե ինչպես է լուծվելու Ազատության պողոտայի ու դրան հարող Բաբայան փողոցում մի քանի նախկին պաշտոնյաների կառուցած առանձնատների հարցը։ Սարհատ Պետրոսյանը հայտարարեց, որ իր ղեկավարած կառույցը սեփականության իրավունքի երաշխավորն է։ Ես չեմ կարող եմ հաստատել կամ չհաստատել այն տեղեկատվություն, որ դուք ասեցիք, բայց մենք խնամքով եւ մենք պաշտպանելու ենք այդ մարդկանց սեփականության իրավունքը, եթե դրանք օրենքի շրջանակում են։ Մենք խնամքով պաշտպանելու ենք այն բոլոր փաստաթղթերը, պաշտպանում ենք եւ պահպանում ենք բոլոր այն փաստաթղթերը, որոնք միգուցե հիմք են հանդիսանալու այդ սխալները շտկելու համար։ Նա հայտարարեց, որ Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի Երևանում գտնվող առանձնատունը, որը երկար տարիներ կառուցված է, միայն 2 օր առաջ է պետական գրանցում ստացել, վճարումներ կատարելով համայնքային բյուջե։ Մինչև այս պահը դա ինքնական շինություն է համարվում, համապատասխան վճարումներ կատարելով Երևան քաղաքի բյուջեին։ Ես չեմ, որ պետք է ասեմ, ինչ պետք է կատարվի այդ գույքի հետ, բայց մենք մեր լիազորությունների շրջանում պատրաստ ենք աջակցել այն իրավական որոշմանը, որը կկայացվի այդ գույքի ապագա ճակատագրի հետ կապված։ Այս օրինագծով անշարժ գույքի պետական ռեգիստրի աշխատանքներում այսուհետև վերանում է կնիքի պահանջը, այսինքն սեփականության վկայականների միասնական տեղեկանքների եւ այլ տեղեկանքների վրայից կնիքի պահանջը վերանում է։ Զորափարոյան Խաչատուրյան, ժամը լրատվական։